Ադրբեջանում բնակվող Թվիտերյան օգտատերը Շուշի գրությամբ հայկական ցակման եկեղեցու զանգի հրապարակել։ Թվիտերյան իր էջում David the Self-Orientalist անվանվամբ գրանցված օգտատերը, ով ինչպես նշված է, բնակվում է Ադրբեջանում, իր հաշվում հրապարակել է հայկական ցակման եկեղեցու զանգերից կտորներ և հրապարակային ընդունել, որ այն հայկական է։ Նա գրել է, որ ադրբեջանական Նիջի գյուղից իրեն են ներկայացրել եկեղեցու այս զանգն ու հարցրել, արդյոք վրայի գրությունը կովկասյան ալբաներենով է։ Ինչինի պատասխան նա ասել է, որ զանգի վրա գրված է հայերենով, հետաքրքրական է, որ ներկայացված կտածոյի տեքստը ավարտում է Շուշի բառով։ Այս մասին գրում է Aurora News-ը։